Քոչարյանն ու Սերժը տեղերով փոխվել են, ինչ է կատարվել, դիտեք։ Երկրորդ եւ երրորդ նախագահները փոխվել են տեղերով։ Վճռաբեկ դատարանի որոշումով, որով բավարարվել է դատախազության միջնորդությունը, կալանավորվել է Սերժ Սարգսյանի եղբորորդին, Նարեկ Սարգսյանը։ Հայտնի է նաև, որ նոր քրգործ է հարուցվել Սերժ Սարգսյանի նկատմամբ, պետական գաղտնիքի հրապարակման հատկանիշով։ Այս զարգացումները բավականին հետաքրքիր են Ռոբերտ Քոչարյանի հանդեպ քրեական գործի կարճման, նրան Մարտիմեկյան գործով պատասխանատվությունից ազատելու գործընթացի ֆոնին։ Իհարկե, զուտ հարաբերական պայմանական, քանի որ չկա այլ պնդման որևէ փաստական հիմք։ Այդուհանդերձ կա տպավորություն, թե Սերժ Սարգսյանը ու Ռոբերտ Քոչարյանը փոխվում են տեղերով, եւ Սերժ Սարգսյանն է դառնում նոր քաղաքական իրողության թիվ 1 մեղադրյալ կամ գլխավոր մեղադրյալ։ Համենայն դեպս տեղի է ունենում այդ առումով ուշագրավ տրանսֆորմացիա, որը իր հերթին կարող է ազդեցություն ունենալ թե ներքաղաքական կյանքում, թե նաև նախկին համակարգի ներքին շրջանակում, որտեղ արդեն մի քանի ամիս ծավալվում է բավականին համառ պայքար գլխավոր հրամանատարի, այլ կերպ ասած այդ համակարգը կառավարողի կարգավիճակի համար։ Այդպիսով ստացվում է հակասական պատկեր։ Առերևույթ ներքաղաքական իմաստով Ռոբերտ Քոչարյանը ազատվում է պատասխանատվությունից եւ ձեռնամուխ լինում անդիմադիր Բևեր ձևավորելու գործին, կամ ավելի շուտ դրան ձեռնամուխ լինում, կարծես թե քրեական գործերից ազատ, համենայն դեպս գործընթացի տրամաբանությունից ելնելով, իսկ Սերժ Սարգսյանը հայտնվում է այդ գործերի ճնշման տակ, ըստ այդմ կարծես թե ձևավորում է նրան կաշկանդող միջավայր։ Մյուս կողմից հակասականությունը ունի նաև հակառակ բնույթ, որը ծավալվում է նախկին կառավարող համակարգի ներքին շրջանակում։ Այդ շրջանակը կարող ենք համարել Հայաստանում ներքաղաքական մեդալի հակառակ երես։ Այստեղ պատկերը հնարավոր է, փոքրինչ այլ է։ Համակարգը թերևս ավելի շատ ընդունում է նրանց, ովքեր հետապնդվում են, այսինքն հեղափոխական իշխանության զոհ են։ Դա ցրում է կասկածները, թե գործարքի մեջ են հեղափոխության հետ, որի հետևանքով բավականին մեծ այդ համակարգը զրկվել է պետական և հանրային ռեսուրսի աղբյուրները տնօրինելու հնարավորությունից։ Եթե մինչև հիմա զոհ դիտվում էր Ռոբերտ Քոչարյանը, ապա այժմ այդպիսին կարող է դիտվել Սերժ Սարգսյանը։ Այդ հանգամանքը կարող է բավականին երկիմաստ տպավորություն թողնել նախկին կառավարող համակարգը ներկայացնող շրջանակի տասնյակ անգամ 100 հազարավոր համակիրների և շահառուների մոտ, տարբեր ֆունկցիոներների մոտ, որոնք պետք է կողմնորոշվեն առաջիկա արտահերթ ընտրական գործընթացում, այս կամ այն դիրքում լինելու, այս կամ այն մեխանիզմի շրջանակում աշխատելու հարցում։ Օրինակ, լինել խրամատում Սերժ Սարգսյանի հետ մինչև վերջ, թե այդուհանդերձ դուրս գալ խրամատից Ռոբերտ Քոչարյանի հետ, իսկ դա էական հանգամանք է, վճռորոշ համանգամանք։ Վճռորոշ հանգամանք, որովհետև այդ շերտի կողմնորոշումից է կախված լինելու Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի քաղաքական որևէ մտադրության կամ հեռանկարի հաջողության հավանականությունը, աստիճանը, առավել ևս, որ Ռոբերտ Քոչարյանը հետ հեղափոխական շրջանում երբեմն բացահայտ նաև տողատակերով նախկին կառավարող համակարգը իր ազդեցության վերցնելու համար կիրառում էր Սերժ Սարգսյանի հանդեպ կասկածներ ծնուցելու, ներշնչելու տեխնոլոգիան։ Պետք չէ բացառել, որ այժմ արդեն կասկածներ առաջանան Ռոբերտ Քոչարյանի հանդեպ, թե ինչու և ինչպես է ստացվում, որ նա ազատվում է քրեական մամլիչից, իսկ Սարգսյանը ավելի ուժեղ զգում այն։ Այդ մտորումները իրենց ազդեցությունը կթողնեն նախկին կառավարող համակարգը ներկայացնող շրջանակի նախընտրական վարկագծի վրա, անկախ ձևաչափերից, որով համակարգը կմասնակցի գործընթացին։ Զոհրաբ Եգանյանը գրել է. «Ժողովուրդ, ով գիտի, թե ինչ է ուզում, ոչինչ ունենալ չի կարող. Պարզագույն հարց, ինչ ենք ուզում, կամ ծայրահեղ ազգայնական են, ազգայնականներն ու իրենց երեխաները բանակ սովորաբար չեն գնացել, շատերն օտար երկրյա քաղաքացիություն ունեն, նաև կամ մեկ ոտքով դրսում են, կան չափազանց խաղաղասերներ, վերջիններս հիմնականում ուղակի հոգեկան հիվանդ են դառնում, բայց ի տարբերություն առաջինների բիչ չեն ու հավատում են անիրական այդ գաղափարին»։
Հիմա Արանքում մնացել է ազգիս մեծամասնությունը, ում երեխաների հաշվին քարոզում են այս երկուսը։ Ուշադիր հետևեք երկու ծայրահեղությունները կրողներին, նայեք նրանց կենսագրությունները, ընտանիքի անդամների գտնվելու վայրերը, քաղաքացիությունները և կտեսնեք, թե ինչ վիրտուալ հայրենասիրական միջավայրում ենք մենք։ Հայկ Թորոյանն իր Facebook-ի էջում գրել է. Երբ երկրի վարչապետը և իշխանության ողջ էլիտան հավատում է Հայաստանի և Արցախի բարեկեցիկ ապագային և հայտարարում, որ Հայաստանում կա ապագա, Արցախում կա ապագա և որ հայ ժողովուրդն ունի ապագա և մենք միասին պետք է կերտենք մեր ապագան, լինենք ազատ, երջանիկ և հզոր ժողովուրդ, ինչինի պատասխան հնչում են ողջույններ, ծափահարություններ, բայց որոշ թրքացած անբարոյականի զավակներ չգիտես ինչու հայտնվում են հոգևարքի մեջ և մեղադրում, որ ինչու են ողջունում։ Նման կամ կունեցող իշխանությանը տվյալ ողջույնի համար քննադատողը ինչ է, եթե ոչ ադրբեջանա թուրքական պորնիկ գործակալ։ Ժողովուրդ ջան, առողջ եղեք և ամենակարևորը ՀԴՄ-ները չմոռանաք։ Արմեն Հովանիսյանն իր Facebook-ի էջում գրել է. Սիրելի հայրենակիցներ, թույլ տվեք մի քանի բառ էլ ես ասեմ ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի որդու հարսանիքի վերաբերյալ։ Յուրաքանչյուր նորմալ մարդ, երբ լսում է նոր ստեղծվող ընտանիքի ձևավորման մասին, բնականաբար ուրախանում է, անկախ նրանից այդ մարդը կապ ունի իր հետ, թե ոչ։ Ես նույնպես Գագիկ Ծառուկյանի որդուն ու հարսին երջանկություն եմ ցանկանում, բայց ուզում եմ անդրադառնամ հետևյալ փաստին, որն իսկապես եւս մեկ անգամ ուղակի մերկացնում է վերոնշյալ քաղաքական գործչիկ կեղծ հայրենասերի կերպարը։ Հետ պատերազմյան Հայաստանում, որտեղ դեռևս պայքարում են COVID-ի ու պատերազմի հետևանքների վերացման դեմ, ու հենց նույն Գագիկ Ծառուկյանն էլ իբր հայրենասեր բարերար պայքարում է իշխանությունների դեմ, պատճառաբանելով, թե վատն են, չեն կարողանում կառավարել։ Իրեն թույլ է տալիս ըստ տարածված տեղեկությունների մոտ 3.5 միլիոն դոլարանոց հարսանիք։ Լավ, փողունի անում է, բայց մարդ չպիտի այսքան կեղծ լինի։ Հիմա ուզում եմ հարցնել Գագիկ Ծառուկյանին. Երբ դու հայտարարում էիր, ժողովուրդ ջան, ձեր երեխեքը պիտի լավ ապրեն, որ իմ երեխեքն էլ լավ ապրեն, դու այս լավ ապրելու մասին էիր ասում, սենց ես պատկերացնում դու հայ երիտասարդի կյանքը, դու տեր երիտասարդը ստրուկ, կես ժամանոց հրավառությունն էլ գիշերվա միլիարդին քո վարկանիշը ժողովրդի մոտ ավելի բարձրացրեց, չէ՞, ախր շատ լավն է կես ժողովրդի հետ, ժողովրդի կողքին ու ժողովրդի փողերով, ինձ ես ամենի մեջ ուղակի հունից հանեց ծախսված գումարն ու ճոխ հրավառությունը, թե չէ երբեք չէի խոսի։ Սիրելի հետևորդներ, խնդրում եմ բաժանորդագրվեք մեր ալիքին և տարածեք տեսանյութերը, ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար, հասանելի դարձնենք ժողովրդի ձայնը հանրությանը։Հարգելի բարեկամներ, խնդրում ենք սեղմել լայք։